Այդ հլա մի կողմ, որ քաղաքացու գրպանն են մտել, ստեղ նաև հարցի մյուս կողմը կա։ Ուրեմն հարցի հաջորդ կողմն էլ էն ա, որ ասում են, դե բոյկոտը չկայացավ, քաղաքացիները չբոյկոտեցին։ Հիմա ասում են, որ բոյկոտը կայացել ա, քաղաքացիներն էլ դժգոհ են այս ամեն ինչից, ասում ա, չէ, պիտի այս մարդկանց բռնենք, զննենք, ուրեմն անհարմարություններ պատճառենք։ Օրինակ, կարմիր գծերը 12,000 դրամից դարձան 160,000 դրամ։ 13 անգամ թանկացրին։ Դատարանը երկու անգամ որոշում ա կայացրել, որ չեղարկի, նորից էլի գնում են ու նորից էլի այդ բողոքարկում են 5 դատավորի կայացրած որոշումը։ Ինչ ա քաղաքում կարմիր գծերը թանկացման, այդ որ ասում են կարմիր գծերը թանկացնենք, հեսա խցանումները վերանալու ա։ Խցանումները ոչ վերացան, ոչ էլ այդ թանկացումների արդյունքում որևէ մի փոփոխություն տեղի ունեցավ։ Այսինքն հերթական անգամ մտնում են քաղաքացու գրպանը, հերթական անգամ իրենք իրենց ասածներին հակասում։